Մորիկի մավթուխլարդը բիրուս մակուպանտև մախուրջան աբակևիս սազղորզ է դախլոբիտ որի հեկտարի միծա շեմողովես։ Սոպլիս հրծունևոլիս ինպորմացիտ իմատ գիլաստադած ռամդենի մետույսցին ռուսմա Սաղկուպացիո խազի եկրեցոտեպուլմա մես ասխորև մար ամդենի մետ թվիստին սոպել խուրջաստանեց գատմուծի ես։ Հուսետիս պետերացիա Սամցուխարոտ ագրձելեպս ուկուպացիս պոլիտիկաս չու են գմոտ ասև է իմ Սուբիեկտեպտան գաղափորմա Հուսետիս պետերացիամ, ռոմելից իրդապիր ադաստուրեպս չյենի տերիտորիևիս անեկսիս պակց, Սարդաշորիսո սազուգադով է բա կից է դուջերս պխարս չյենի կեղնիս տերիտորում կանգզոբադի ուկուպացիա, հեգուլարուլի պրովոկացիևի, ռոգորիցարի մաղթուխարդևիս դա բաներեպիս աղմարդուա, դամ ծտելոբարով դա իչեխոս սակարտոլոս տերիտորի էվի, ուկանունու դակավեպեպի, ես միանիշնեպսի մազերում չյենի բրձոլա բիդրը չույն իմ թավարի ամոցանակ ուղղի շիտոբիանի գայրթիանևա արիքնևա միղծեղուլի։ Դա մետ գիս ամասու ամբով մագրամտքու են իցիտրում ըլա ամնաբիջի շեսախեպ ծալիան ապիո արիս սայրթաշորիսո տանամեկո բրոբիս պոզիցիած